Ահա այսպես բազե համահայկական հավաքի յուրաքանչյուր օրհնաճաշը սկսվում է միասնական աղոթքով։ Այս սովորույթը դեռևս անցյալ տարի հավաքի մասնակից ճեմարանականներն են ձևավորել։ Ծաղկաձորի Կեչառիս վանական համալիրում մկրտության արարողություն է։ Մկրտվողները հավաքի 8 մասնակիցներն են։ Այս որոշմանը երիտասարդներից շատերը եկել են Գևորգյան հոգևոր ճեմարանի սաների հետ զրույցներից հետո։ Յուրաքանչյուր մկրտվող իր կնքահայրն ուներ, և հենց ճեմարանականներն են դարձել մկրտվողներից շատերի կնքահայրերը։ Նախապես բացատրել են մկրտության խորհուրդն ու կարևորությունը։ Թեև բազե համահայկական հավաքն անցկացվում է արդեն 10 տարի, սակայն այդ տարիների ընթացքում մկրտություն առաջին անգամ է տեղի ունենում։ Մկրտության արարողությունից հետո բոլոր բազեականները շարժվեցին դեպի սպորտ դալիճ։ Վոլեյբոլին ճեմարանականներից մասնակցում է միայն ջոկատի ղեկավար Մարգար Հագեյանը։ Ապագա հոգևորականն այստեղ աչքի է ընկել իր սպորտային ունակություններով ու կամային հատկանիշներով։ Մասնակցել է գրեթե բոլոր սպորտային խաղերին։ Ճեմարանականն այստեղ ըմբոստի համբավ ունի։ Անցած տարի, երբ մենք եկանք առաջին անգամ, երիտասարդները կարծում են, թե մենք ոչ խոսում ենք, ոչ հաց ենք ուտում, կարծես իրենցից չլինենք, բայց այդ կաղապարը ջարդեցինք և պետք է կարողանան երիտասարդները շփվել, որպեսզի ճանաչեն հոգևորականին։ Վոլեյբոլի ընկերական խաղին հաջորդում է Սպորտլանդիան։ Ճեմարանականները հանդես են գալիս կարմիր ճակատում 7 հոգանոց ջոկատով։ Այս տարի կարմիր ճակատը շատ հաղթանակներ չի ունեցել։ Գրեթե բոլոր սպորտային մրցույթներում իր մարզական պատրաստվածությամբ աչքի է ընկել նարնջագույն ճակատը։ Սպորտլանդիայում նրանց հաղթանակը սպասված էր։ Օրինակ, լողի մրցույթին է ես մասնակցում ու զբաղեցրեցի 4 տեղը, 4 հորիզոնականը, դե էլի բրոնզ, գոնե բրոնզ չբերեցի ճեմարանին, ցավոք սրտի։ Խաղերը մեծամասամբ պարտվել ենք, ի դժբախտություն մեզ, բայց կուզենայի նշել, որ մեր այստեղ գտնվելու պատճառը ոչ թե խաղերին մասնակցելն էր և, այսպես ասած, մրցելն էր, այլ բարեկամանալ, հարազատանալ հայ երիտասարդության հետ, շփվել և մարդկանց ուղղորդել դեպի հայ առաքելական Սուրբ Եկեղեցի։ Եռագույնի ներքո այս տարի հավաքվել է շուրջ 400 երիտասարդ Հայաստանից, Արցախից, Սփյուռքից։ Նրանք տարբեր բուհերի ուսանողներն են, մագիստրոսներ ու ասպիրանտներ։ Այս տարի բազեականներին են միացել նաև մարզերում գործող բուհերի ուսանողները, նաև հաշմանդամ երիտասարդները։ Բավականին լավ են մասնակցում, ունեն մրցանակային տեղեր նույնիսկ, դա խոսում է նրանց կամքի մասին, լավ կամային հատկություններ են դրսևորում, ինչի համար մենք կարևոր ուշադրության ենք նրանց հատկացնելու։ Բազեական ճեմարանցիների ընտրությունը ճեմարանի տեսչությունն է կատարել, հաշվի առնելով ուսանողների սպորտային ու ինտելեկտուալ կարողությունները։ Ճեմարանականներն այստեղ հարգանք են վայելում իրենց կարգապահության, զուսպ կեցվածքի ու կազմակերպչական ունակությունների շնորհիվ։ Առաջին 2 տարիների ընթացքում նրանք մի փոքր կաշկանդված, մի փոքր ոչ այդքան մեծ ակտիվությամբ էին մասնակցում ծրագրին, այս տարի մենք ունենք արդեն մեծ մի ակտիվ խումբ բանակ ճեմարանականների, ովքեր հավասարը հավասարին կարողանում են մրցել մեր մյուս երիտասարդական խմբերի հետ և ինչու չէ, նաև շատ հարցերում, հոգևոր դաստիարակության հարցերում նաև սովորեցնողի այդ դերը ստանձնել։ 10 տարիների ընթացքում ձևավորվել են հաղթանակի հասնելու բազեական սկզբունքներ, նվիրվել թիմին, անել ամեն ինչ հանուն հաղթանակի, միաժամանակ լինել ազնիվ ու արդար։ Այս սկզբունքները ոչ միայն հավաքի ընթացքում, այլև ողջ կյանքում կուղեկցեն երիտասարդներին, համոզված են կազմակերպիչները։